Samanaini Radruțan Masin. Georgian, eti Radruțan Vera Bereal, Yesim Tesaketa, Kanitsas, Yev Bazmitsas Artaetele. Meng Arzanagru Meng, vor Meng Mer Dashnakisneri Ajak Tutamp, Samanaini Radruțuna, Petke Lutseng, Hagach Chanaparov, Vorovetev, Dra, Dara Voruțune, Irapesca. Ադրբեջանի զորքերը աներկբայորեն պետք է դուրս գան Հայաստանի սահմանների ծանդին։ Եվ այս տեսակետը պաշտպանում է ողջ միջազգային հարությունը։ Մենք այսօր էլ մեր ռուս գործընկերների հետ ամենօրյա կապի մեջ ենք և մեր պատկերացումը հետևյալն է։ Սահմանային կետերի երկայնքով պետք է տեղակայվեն Ռուս սահմանապահների ներկայացուցիչներ, որոնք նաև միջազգային դիտորդների հովանու ներքո պետք է տեղի ունենա սոտքից խոզնավար սահմանային կետերի ճշգրտում և սահմանների դելիմիտացիա և դեմարկացիա։ Մինչ այդ մենք ասել ենք, որ զորքերը հայելային եղանակով պետք է վերադառնան մշտական տեղակայման վայրեր։ Եվ մենք հետևականորեն գնալու ենք այս ճանապարհով և ուզում եմ ասել, որ այո, ես մտածում եմ և կասկածներ ունեմ, որ այս միջադեպերով փորձ է արվում ազդել նաև Հայաստանում ընտրությունների արդյունքների վրա։ Բայց մենք մեր միասնությամբ և միակամությամբ պետք է հստակ քայլենք մեր երկիրը, մեր տարածքային ամբողջականությունը պաշտպանելու ճանապարհով և մենք դա միասին անպայման կանենք։ Այո։